Հարգելի հետևորդ, բաժանորդագրվեք մեր ալիքին, հավանեք տեսանյութը, եղեք տեղեկացված։ Այսինքն, պատճառը որն է, Գարեգին Բ. Սադանայապար Սուրբ Հոգու դեմ հայհոյող ամենայն հայոցտականքը, ավազակապետը և նրանք բոլորը հլուհնազան կամակատարներն են, իր խնկարկուններն են, որոնք իրենց անձնական նեղ շահերից ելնելով ստորակար ծառայություններն էին, շեփոր էին, հարում, հա, իրենք անում էին այն, իրենց զինվոր էին կոչում, կաթողիկոսի զինվորներն էին, նրանք այդպես էին արտահայտվում, անում էին այն, ինչ որ իրենց ստանում էին իրենց գլխավոր հրամանատարից հանձնարարականները, նույնիսկ որ նրանք հակասում էին եկեղեցական կանոնադրությանը, առաքելական կանոններին, տիեզերական ժողովի կանոններին, ազգային եկեղեցական ժողովի որոշումներին, այսինքն այս ամենը եկեղեցական, այսինքն կանոնակարգը կարևոր չէր իրենց համար, որ խախտվում է ամեն քայլափոխին, Գարեգինը հաստատել ինչպես իր կողմից, նմանապես հալածված և եզրաս այդ մանկապիղծի ձերքով թունավորած և մահացած վաղաժամ տեր Մարտիրոս Քահանա Բերբերյանը, որը շատ ճիշտ դիտարկում է ժամանակին արել, ասելով, որ կաթողիկոս ունի իր անձնական կանոնագիրքը, իսկապես դա այդպես է, այդ խաղի կանոնները նա հաստատեց, այս խաղի կանոնները անշուշտ ավելի շատ հիշեցնում են ոչ թե եկեղեցու ինչ-որ նույնիսկ, հա, ինչ-որ մի աղանդի, որ նա վերացեց, ոմանք կարող են ասել, աղանդի պես բան է դարձել, ոչ, սա ավելի շատ գողական աշխարի կարգու կանոնի է վերացել ինքը, որտև այսօր որևէ մի եպիսկոպոս, որևէ մի վարդապետ, որևէ մի աբան, որն ապրում է Մայրաթորի մեջ, նա ոչ մի իրավունք չունի, նա ունի պարտականություններ, և նա հասկանում է մեկ բան, եթե նա հանկարծ չի լսելու կաթողիկոս կոչեցյալի որևէ խոսքը, նա միջապես արմատախիլ է արվելու, պիտակ է փակցնելու իրեն Գարեգինը և ճամփելու տուն, այսինքն կտան ճամբրուկը ձեռը և կասեն գնա փողոցները չափի, սա է լինելու, և եղել է տասնյակ տարիներ նա կադրային ջարդ է իրականացրել, իսկ հոգևոր իմաստով ես կասեմ նա հոգեսպան է, նա եղերն է իրականացրել, որտև նա ճամփել է եկեղեցականներ, և ի դեպ ձեզ ասեմ, 21 տարվա մեջ ինչքան որ ինքը մարդկանց հանել է եկեղեցուց, բոլորը եղել են անօրինական ճանապարհով, ապօրինի է, և երբեք նա չի հիմնավորել ոչ մեկի համար, մի հոգու համար նա չի կարող փաստ բերել, որևէ մի հոգևորականի, ումը որ նա արմատախիլ է արել եկեղեցուց այսքան տարիների ընթացքում, նա չի հիմնավորել. Դուք գիտեք, որ երբ որ եկեղեցիներում որևէ մեկին մի հոգևորականի պատժում են, օրինակ ես ձեզ բերեմ Վրաստանի եկեղեցին, հա, վրացական ուղափար եկեղեցին, ուրեմն նախ և առաջ այնտեղ ինչ հասկացողություն է, հոգևորականը մեղանչել է, իրենք ապաշխարության են ուղարկում, ինչ որ մենք այսօր մենք ենք առաջարկում այս տահակների համար, և բացի դրանից հիմնավորվում է, որ ամեն մեկի որոշման մեջ այդ կոնդակը, որ գրվում է, այնտեղ բոլոր կանոններն են նշվում, հատիկ առ հատիկ, հղումը տրվում է և հիմնավորվում է տվյալ մարդու նախ Աբաստանյալ, որպես նա իրավունք ունի պաշտպանվելու, այսինքն լինում է ապացուցված, փաստված, իր խոսքն էլ լսում են, որից հետո այդ որոշումը երբ որ հանում են կանոններով, և ոչ թե հանում են արմատախիլ անելով եկեղեցուց, այլ ուղարկում են ապաշխարության, ով որ չի համաձայնվում, կարգաթող է լինում ու գնում է հեռանում է եկեղեցուց, ովևէ մեկի համար այսքան տարիների ընթացքում երբևիցե չի եղել նման բան, գրվել է ընդամենը, որ եկեղեցուն անհարիր, բայց այդ անհարիրը պահվածքը ինչով է արտահայտված, այսինքն խո բարերով չի, խո խոսքով չի, ամեն մեկը կարող է մի բան ասել, բայց իրականությունը որն է, որ կանոնն է խախտվել, եղել է անշուշտ այդ մարդու գործը նայվել է, թե չէ, գերագույն հոգևոր խորհուրդը և այն, այսինքն կարգը կա, հատուկ, սա չի եղել, երբեք, Տիրան արքեպիսկոպոս Գյուրեղյանին, երբ որ հանեց եկեղեցուց, ինքը ինչպես հարց լուծեց, եզրացն ու ինքը խոսել են հեռախոսով, այսինքն ձեռքի հեռախոսով իրենք որոշում են կայացրել, երկու եղբայր, իր մեջ
որոշում են կայացել, այդ ճաշը եփել են, հա։ Հետով էլ նա թուղթը ուղարկել է ամեն մի եպիսկոպոսին, ստիպելով, որ նրանք մակագրեն։ Այդ ժամանակին եղել է այդ բանդիտական, ռոբական ռեժիմն է այն ժամանակ եղել։ Հայաստանի եպիսկոպոսները մասնավորապես նրանք վախեցել են, որտեղ իրենց հետևից կգա են, կարող է գողական գար, կարող է ոստիկան գար։ Եվ քանի որ ամեն մեկի մոտ ինչ-որ մի մեղք, որին քաջատ տեղյակ էր Գարեգինը, կար, նա շատ հանգիստ իրենց կրուչոկի վրա պահելով ամեն մեկին ուրեմն ստիպեց, այսպիսով Տիրան արքեպիսկոպոսին ուրեմն նրանք ապօրինաբար եկեղեցուց չեզոքացրին, բայց Մեսրոպ արքեպիսկոպոս Մութափյանը, Կոստանդնոպոլսի հայոց պատրիարք, այժմ հանգուցյալ Երանաշնորք, Երանելի պատրիարք հայրը, նա գրել է այդ կապակցությամբ իր նամակի մեջ Գարեգին Բեյն, որտեղ խստիվ դատապարտել է այդ արարքը, նույնիսկ ասելով, որ այսօր նույնիսկ Ռոմի Պապը իրավունք չունի իր չուզած եպիսկոպոսին կամ կարդինալին հանի և շպրտի փողոցները։ Հասկանում եք, չկա տենց բան։ Իրենք միշտ խափում են, ձեզ խափում են ասելով, ուրեմն ես մի եթերից խոսել եմ այս մասին, սա եղել է իմ նախորդ Facebook-յան էջում, որը նրանք համդել են, փչացրել են, այսինքն ճնջվել է այդ էջը։ Այնտեղ ես մանրամասնել եմ, որ օծումը, ձեռնադրությունը դա անկախտելի խորհուրդ է, որը չի կրկնվում, անկրկնելի եւ անկախտելի այս խորհուրդը։ Եվ դա ցկյանս է տրվում մարդուն, այսինքն օծումը չի ջնջվում, ճակատից մերոնը չես կարող ոչ մի կյանքի պարագայում ջնջես։ Սա նույնն է, ինչ որ դուք գնացիք, մկրտվեցիք, քրիստոնյա դարձաք եկեղեցում, ձեզ այնտեղ դրոշմեցին Սրփալույս Միրոնով քաղանան, հետո դուք գնացիք, նույնիսկ եթե դուք չեք ապրում իբրև հայ քրիստոնյա, չի նշանակում, որ դուք այլևս քրիստոնյա չեք, որտեղ մերոնը չի ջնջվում, դուք կպատասխանեք Աստծուն արդեն ձեր մեղքերի համար։ Իսկ դրանք, այս լոլոները, այս հիմարությունը փորձում են շրջանառության մեջ դնել, օգտագործելով մեր ժողովրդի միամտությունը եւ անտեղյակ լինելու հանգամանքը, որպիսի մոլորությամբ մարդկանց շփոթացնեն։ Այլևս չի ստացվելու ձեր այդ հեքիաթները, այլևս չի ստացվելու այն ապատեղեկատվական համակարգը, որը շատ, այսպես ասած, հզոր կերպով աշխատեցնում է ոչ այլ ոք, քան ամենայն հայոց թութակը, Վահրամ Քաղանա Մելիքյանը, որը միշտ փորձում է Գարեգին Բեյ Ստահակի բոլոր ապօրինի որոշումները, բոլոր այլանդակությունները եւ անօրինականությունները սրբագործել, սրբացնել եւ այլ լույսի ներքո մատուցել հանրությանը։ Իսկ ինչի համար է դա անում, որովհետեւ այդ Ստահակ Գարեգին Բեյն իրեն բնակարան են նվիրել Վահրամիկին, և Վահրամիկը իրեն ծառայում է շամպես։ Բայց քանի որ ինքը չի կարող, չէ, որևէ բան ասել, նա թութակի դերն է ստանձնել, որտեղ նա պիտի ասի մենակ այն, ինչ որ շահերից է բխում Գարեգին եւ Եզրաս, այդ երկու սադանայապաշտ պիղծ եղբայրների, եւ իրեն հիմարի տեղ է դնում, հիմար ժպիտ է դեմքին միշտ, այսպես դժուրնի ուլիպկա կա, հա, այդ երեսի վրա, որ միշտ այդ նույն հիմար կեցվածքով ինքը փորձում է մարդկանց նույն բաները կրկնել, մտածելով, որ ինչքան որ ինքը հիմար բաներ դուրս տա շարունակական կերպով, մարդկանց մեջ դա կնստի։ Ոչ, սա աբսուրդ է, եւ հավատացյալներից սկսած եւ նույնիսկ անտեղյակ մարդկանցով վերջացած, այս հարցը արդեն ակնհայտ է, որ դրանք ընդամենը իրենց սադանայական հնարքներ են։ Ընդունում եմ տարածեք, սպրեք եւ շերարեք այս ուղիղ եթերը։ Ուրեմն, սիրելի ժողովուրդ, եկեղեցին պետք է վերադառնա իր կանոնական կյանքին։ Եկեղեցում չպետք է լինեն կարիերիստներ։ Եկեղեցին այն կառույցը չէ, որտեղ մարդիկ գնան, դիմեն, սկսվում է դա բոլորը ճեմարանական տարիներից, այն բանի համար, որ ապագայում դրանք ունենան պաշտոններ, ունենան փող, չգիտեմ, ավտոներ, շքեղ կյանք ունենան, լյուքս ավտոներ եւ այն, չկա տենց բան։ Եկեղեցին վանքը նամանավանդ, հա, Մայրաթոր Սուրբ Էջմիածինը սա վանք է, կուսակրոն հոգեվորականները, նրանք գնում են մի նպատակով՝ Աստծուն ծառայելու եւ մեր սիրելի ժողովրդին աղոթական վիճակ ունենալու։ Այսինքն իրենց համար պետք է դառնա
նպատակ հոգին փրկել եւ նաեւ քարոզել հոգեբոր փրկությունը նաեւ մեր սիրեցյալ ժողովրդի։ Այս է առաքելությունը հոգեբորականի, եթե նրանք միջև հիմա դա չեն հասկացել կամ ուզում են աղավաղեն այս ամենը եւ լպրծուն, ինչ որ այդպես ասած, sense գիտեք, ինչ որ լղոզված պատասխաններ տան, շատ լպրծուն մարդիկ են եւ երբ որ դրանց կանչում են, ուրեմն ասոլիսներ են տալիս, գիտեմ ինչ են անում, նրանք այնտեղ ոչ թե թոզ են փչում ժողովրդի աչքերին, որտեղ նրանք շատ լավ գիտեն, որ այդ լոլոները, որ կարդում են իրենք, ականջներին համար միամիտների միայն կարող է 1-2 անգամ որպես խապկան ծառայել, այսինքն խապեն, բայց այդ սուտը վերջապես շատ կարճ կյանք ունի, որ օրը գալիս է եւ վերջանում է այդ ստի, ուրեմն այսպես ասած զորությունը։ Հավասիկ սիրելի ժողովուրդ, ես ձեր ուշադրությունը հանձնում եմ շատ կարևորագույն փաստը, որ մեր եկեղեցին այսօր նաև ռեֆորմների կարիք ունի։ Կարիքը այն չէ, որ մենք տեսնում ենք, որ պետք է ինչ-որ բաներ փոխենք, ծիսակատարության մեջ պետք է փոխենք, մեր ավանդությունների մեջ պետք է փոխենք, երբ որ ես խոսում եմ ռեֆորմների մասին, սա ամենևին դա չի նշանակում։ Մենք այսօր պետք է մեր ժողովրդի նկատմամբ վերաբերմունքը եկեղեցու գործելու ոճը փոխվի, այսինքն որպեսզի շահենք հավատացյալներ, որպեսզի մեր ժողովրդին վերադարձնենք եկեղեցու ծոցը, մեր գործելավոճ մեթոդը պետք է փոխվի։ Սա չի նշանակում, ինչպես որ թվարկեցի, նորից կրկնում եմ, որ բոլորը դա հասկանան լավ, ամենևին չի նշանակում, որ դա ավանդություններին ինչ-որ պետք է մենք փոփոխություններ, նորություններ մտնենք կամ ինչ-որ, ուրեմն մեր եկեղեցական տոնակատարություններին կամ մեր եկեղեցու ինչ-որ որևէ ավանդությանը եւ այլ, բացարձակապես սա որևէ նման խոսակցություն այս մասին չի եղել եւ չի էլ կարող գնալ, բայց մենք այսօր պետք է տեսնանք 21-րդ դարում մարդիկ ինչի կարիք ունեն, մանավանդ Հայաստանի մեջ այսօր սոցիալական հարցը շատ ծանր, ես դա բազմից եմ արձարծել այդ հարցը եւ այսօր եւս մեկ անգամ ձեր ուշադրությանը հանձնելով այդ փաստը, որ յուրաքանչյուրիդ այսօր սոցիալական հարցերն են հետաքրքրում, յուրաքանչյուրին հետաքրքրում է այն, որ ինչպես պետք է մարդը ապրի այնտեղ Հայաստանի մեջ, եւ դա ձեզ ասում եմ, որ յուրաքանչյուրը պետք է գիտակ լինեք, որ եկեղեցում բարեկարգումը հենց դրա մեջ պետք է լինի, որ նա պետք է լայնամասշտաբ սոցիալական ծառայություն սկսի մատուցել մեր սիրեցյալ ժողովրդին, սա պարտադիր։ Հավասիկ այսօր այսքանը, եւ կուզեմ, որ դուք ձեր բարի գրառումներով, ձեր դրական լայքերով կիսվեք, շատ կիսվեք, որպեսզի բազմահազար մարդիկ մեզ տեսնան, եւ այսպիսով ուրեմն մենք կավարտենք այսօրվա ուղղեթերը մի կարճ աղոթքով։ Սուրբ Խաչիվը Սաղաչեստու գստեր զիսովա պրգես ձեզ մեզի մեղաց և կեցուստե շնորի ողորմության յուրո ամենակալ Տեր Աստված մեր կեցու է ողորմնա։ Պահպանի չև հույս ավադացելոս Քրիստոս Աստված մեր, պահյա պահպանյա և որդնյա, զազգս մեր Հայոց և զեկեղեցիս մեր Հայաստանյած, ընդհովանյավ Սուրբ և պատվական Խաչիվը տքովի խաղաղության պրգյա և ազատյա, հերևելի վաներևույթ թշնամյած, համենայն վտանգից, հիվանդությանց, նեղությանց և փորձությանց, Արժանավորյա գողության փառավորելով սկսնթոր իմ սրբոք վույդ, այժմ եւ միշտ իվավիցյանը Սավիրենից ամեն հաճ նարարչական, բազուկս պրճական, Սուրբ Խաչը Տերունական լինի ձեզ պահաբան, հայսում հետև մինչև Հավիդյան ամեն։ Բարի եւ խաղ գիշեր բոլորիդ, Տերն ձեզ, ուրեմն սիրելի ժողովուրդ, կհանդիպենք վաղը այս նույն ժամին, եւ ես ձեր ուշադրությանը նոր փաստեր կհանձնեմ։ Բարի և խաղ գիշեր։ Ջողություն։